Բարև ձեզ, ես Վահագ Մարգարյանն եմ, ավարտել եմ Պարվեստի պետական քոլեջը 2013 թվականին, հիմա աշխատում եմ Օպերայի բալետի ազգային ակադեմիական թատրոնում որպես սոլիստ։ Պրոյեկտին մասնակցել եմ Արմանից շատ ենք զրուցել, ասենք պրոյեկտի մասնակցելու համար, եթե հիշեք 2014 թվականին ես Արմանի հետ նաև արեցինք ինքնասպանի գրառումները։ Ես ընդեղ էլի որպես մենակատար երկու օկուպեր ներկայացում ամբողջ գինում։ Մի անգամ էլի հանդիպեցինք, բայց ասենք ինչ-որ մի բան եմ մտածել, դու համ իմ հետ ես, իրար հետ ենք, սա միանշանակ։ Մենք համախմբված աշխատանքը միշտ լավ է լինում։ Ես դուք էլ եք տեստում հաստատ, որ առավոտից երեկո ասենք փորձում են 10-15 հոգի, և հաստատ անպատասխան չի կարա մնաս աշխատանքը։ Հրավիրում եմ բոլորին ամսի 21-ին դիտելու Օպերայի բալետի ազգային ակադեմիական թատրոնում գիշերվա մարդը ներկայացումը։